Ինչպես ավելի վաղ տեղեկացրել են կորերս Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակություն հաստատած երգչուհի Լենա Ղազարյանը ունեցել է իր առաջնեկին։ Նա կադրեր է հրապարակել, որոնցից պարզ է դառնում, որ նորածին դստեր հետ արդեն տանն է։ Կադրերից երևում է, թե ինչ անակնկալ են նրանց սպասվում տանը։ «Մենք արդեն տանն ենք», լուսանկարներից գրել է վերջինս։ Նա նաև նախընտրել է դեռ ցույց չտալ նորածնին փակելով փոքրիկի դեմքը։ Հիշեցնենք, որ դստեր ծնվելուց անմիջապես հետո Լենան լուսանկար էր հրապարակել, իսկ դրանքից գրել էր. 01-07-2022 շնորհակալ եմ դեր, Նելի նշանի Փամբուկյան։Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։Մոնտաժ Բյութի սրահ։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որովայնի գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։